բայց դե շատ չուզողն ենք, էլի, շատ ուրիշ ձև չուզողն ենք։ Երեկվա Թաթուլի համերգից խոսամ, հետ չմնամ, էլ ասում ես բլոգեր եմ, իմ կյանքը ինձ չի բանում։ Այսօր մտա Facebook, վայ աման ազգային ավանդական, վայ կլկլոց ա, վայ մեր ազգը կործանվեց, վայ աման էս ինչ եղավ, սաղ գնացել էին Թաթուլ լսելու։ Բա ինչ լսեն, ինչ ա տղեն որ կրել ա վատ եք զգում։ Լիքը ժողովուրդ էր հավաքել, մինչև այսօր խոսում են, ջահելներն էլ որ գնացել, ասում են շատ լավն էր, լիքը պարել ենք, ուրախացել ենք, ման թո եք ընկնում։ Այն Վաչեն, որ Օսկար ստացավ, էլի տենց բոլորը ասում էին, ինչ որ բա կինոյի մեջ որ բաներ չի եղել, մեր ազգային ավանդական կուսաթաղանթից չեն խոսացել։ Լավ էլի ժողովուրդ։ Մարզամերգային ա եղել, մարզամերգային ա, պարել ուրախանալու համար ա։ Մարդը հիմա բա ի որ Թաթուլ լսած չլինեն, գտնեմ սրտիս բանալին, ով խմած վախտետի չի երգել, տենց Դավրելիկյանի ձեր արևին ուժեղ ճաշակով ասում չուզում ենք։